արշավը այսօր մոտենում է իր ավարտին նախնական։ Դուք արդեն կողմնորոշվել եք, որ քաղաքական ուժերին ընդգրելու։ Ինչպես անցավ քաղաքարշավը, ծանոթացել եք ծրագրերին։ Քաղաքարշավը նորմալ է, չէ՞։ Իսկայականի քիչ է, քիչ է դուք կողմնորոշել եք, որ քաղաքական ուժերին ընդգրելու։ Ես կողմնորոշեմ քաղաքային ուժերին, բայց ես ցնայեցի։ Երբ միշտ հարաբերական։ Երբ դաշինքն է։ Իսկ ցեղ շպրտելը դա ազդեց, որպեսի ձեք դուք հետևեք ընչաց։ Չէ, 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 Առաջին անգամ եք տեսնում, թե նոր Հայաստանում պետք է չլինի նման բան։ Չէ, առաջին անգամ չեմ տեսնում, բայց մի տեսակ փոքր Թավշյա հեղափոխությունից հետո սպասում ենք ավելի ջերմ, ավելի սիրող մթնոլորտ։ Այն շուտով հա։ Ինչ դիտարկումներ ունեք, ինչպես անցավ։ Ինչ ամենը իր արտահայտությունը ցանկանում արտահայտել։ Այնպես որ եթե դա ամեն չէ իրականացվի, դա լավ կլինի։ Այդ կապը կողմնորոշվել եք, որ քաղաքական ուժին եք համակրել։ Այդ երկրորդ հարցն է։ Դա երկրորդ։ Չէ, նկատում եմ կողմնորոշվել եք, պետք է։ Իհարկե, իհարկե։ Ինչ դիտարկումներ ունեք, ինչպես անցավ։ Քարոզարշավին հատուկ, հա, չպահելած է, մի երկու այդպիսի բաներ եղան, բայց բնական։ Օրինակ ինչը նկատի ունեք։ Դե իրենց ասել եմ, ես քիչ չեմ լսել, իրավորական չգիտեմ արտահայտությունը, ոչ էլ այն։ Դուք չեք ուզի, որ որպես հայաստանի անդրադարձ քաղաքացի տեսնեիք, որ քաղաքական ուժերը միմյանց վիրավորում են, օրինակ առաջին անգամ եք տեսնում։ Իհարկե, մեր մոտ ակտիվաց չեմ ասել, բայց արդեն սովոր երևույթ այս հիմա իրենց ասելով էլի մի քիչ ավելի չափնացել է անձնականին դեպի հանգանում, բայց միտը է դելա նորմալ։ Իսկ կողմնորոշվել եք արդեն ու մեկ ընտրելու կիրակի օրը։ Հետևել եք Երևանի ավականու ընտրությունների նախընտրական կարգավորումների։ Ինչ տպավորություններ ունեք, ինչպես անցավ կարգավորումը։ Քաղաքական ուժերի ծրագրերին ծանոթացաք, ունեք հոգի հարազատ ծրագրեր։ Ինչ է, բուկլետը տալիս եմ, պարտադիր կերպով կարդում եմ, եւ կենսագրությունն եմ իմանում, եւ իմանում եմ, ինչ են իրանք առաջարկում եւ այլն։ Արդեն կողմնորոշվել եք։ Հակերտաթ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 ա
այսինքն մայրաքաղաքի ընտրությունների մասին խոսքը, ընդհանրապես այս հետ մայրաքաղաքը ոչ միայն երևանցիների համար, մայրաքաղաքը ասածը, այլ ամբողջ հանրապետության քաղաքացիների, այնպես որ ես քանի որ վերջին 3-4 տարի քաղաքից դուրս եմ ապրում, չեմ մասնակցելու, բայց շատ ուզեմ, որ այդպիսի մարդ լինի, որ իրոք զբաղվի քաղաքի պրոբլեմներով, ամենակարևորը ինձ համար քաղաքի մշակույթով։ Իսկ թեկնածուների մեջ կա այդպիսի մարդ, որը դու զբաղվի ձեզ։ Չէ, ես չեմ, հիմա ես անուններ չեմ։ Անուններ մի տվեք, կան։ Կան մեկը։ Կա մարդ, որը կարող է։ I don't know what I'm saying.